Արդեն երկրորդ օրն է Եղվարդի եւ Հարեվան գյուղերի բնակիչները բողոքում են տեղի Նաիրի բժշկական կենտրոնի մանկաբարձա գինեկոլոգիական բաժանմունքի փակման որոշման դեմ։ Առողջապահության նախարարությունը որոշել է փակել այն ծննդատները, որոնցում գրանցվում են տարեկան 150-ից պակաս ծնունդներ։ Մինչդեռ 2019-ին Եղվարդի ծննդատանը լույս աշխարհ եկել 136 երեխա։ Եթե մենք ուզում ենք մեր բնակության բնական աճը ավելացնել, ինչի՞ հաշվին ենք ավելացնում փակելու հաշվին։ Դուք պատկերացնու՞մ եք 40 կիլոմետր Բուժականից Հղիկինը կամ թեկուզ Եղվարդից Հղիկինը ցաներ հասնում է հանրապետական արդեն մոռացանք, թե ման փակված է գնանք Երևանի հիվանդանոց։ Մարսպետ Ռոմանոս Պետրոսյանն այսօր հանդիպել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հետ։ Քննարկել են քննքի լուծման հնարավոր ուղիները։ Մարսպետի խոսքով 2018-ի համեմատ 2019-ին Եղվարդի բժշկական կենտրոնում ծնունդների թիվն ավելացել է 17-ով, եւ լիահույս է, որ այս տարի նախատեսված 150-ի շեմն անցնելու են։ Պետրոսյանն այսօր հայտարարեց. Այս պահին արձանագրում ենք, որ այս ռոպեին էլ, եթե ծննդկան մոտենա ծննդատանը, ծննդօգնություն իրականացվելու է։ Այս պահին արձանագրում ենք, որ ծննդատանը չի փակվում։ Ես լիահույս եմ, որ մասնարապես Եղվարդի մասով ունենալու ենք դրական լուծում, եւ պետք է արդեն ձեռնամուխ լինենք բուժ կենտրոնի առհասարակ ու մասնավորապես ծննդօգնության բաժանմունքի վերազինման։ Ողոքող քաղաքացիների պնդմամբ 18 գյուղ սպասարկող բժշկական կենտրոնն արդարացնում է իրեն, եւ նախարարության որոշումը ճիշտ չէ։ Բուժաշխատողներն էլ բաժանվել են երկու խմբի, մի մասը համաձայն է նախարարության որոշման հետ, ավելի հնաբնակներն ուզում են չկորցնել իրենց աշխատանքը։ Ես գտնում եմ, որ սխալ մոտեցում էր, եւ կարծում եմ, որ գտել են ճիշտ տարբերակ ու չի լինի այն, ինչ նախապես որոշել էին անել։ Եղվարդիները ուժ են, չեն թողնի, որ տենց լինի։ Ես ամեն դեպքում լիահույս եմ, ես կարծում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մարզային մի շարք բուժհաստատությունների ֆինանսավորումն արդեն դադարեցվել է, այդ թվում Եղվարդի բժշկական կենտրոնինը, իսկ թե ինչ ճակատագիր կունենա այդ կենտրոնի մանկաբարձա գինեկոլոգիական բաժանմունքը, կորոշվի կառավարության առաջիկա նիստում։ Հովհանես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։